Այս ընտրություններում 2026 թվականի հունիսի 7-ի ընտրություններում քվեարկության նախնական արդյունքները ըստ էության այսպես հանրային մեծ ուշադրության կենտրոնում հայտնվեցին, որովհետև ստեղծվեց մի իրավիճակ, երբ որ բոլորին պարզ է, որ մեկ ասես ենք, մեկ ձայնը որոշիչ է։ Այո, դա մեր քաղաքացիների կամքն է եւ ըստ էության մենք ունենք իրավիճակ, երբ որ ընդամենը 4 տեղամասում սխալ մուտքագրում է եղել, սխալ մուտքագրում, եւ սա անդադ թմկահարվում է, անդադ թմկահարվում է։ Ես ասեմ, որ բոլոր նախորդ ընտրությունների համեմատ սխալ մուտքագրումների ընդհանրապես այս տեխնիկական սխալների ցուցանիշը էապես անգամներով նվազել է։ Բայց այս անգամ ունենք հանրային մեծ ուշադրություն, որովհետև ինքը արդեն քվեն է առավել քան կարևորվել։